պարոն Ֆարմանյան, ճիշտն ասած, ձեր այս երկխոսությունից այդ հարցը մոտս առաջացավ։ Մի տեսակ տարօրինակ պատկեր է, էլի, հիմա պարոն Մամիկոն Ասլանյանը, որը Հանրապետական կուսակցության ներկայացուցիչն էր Վանաձորում եւ Վանաձորի քաղաքապետը հանրապետական իշխանության օրոք։ Ձեզ, որը երկար տարիներ, ես ոնց հասկանում եմ, աշխատել է հանրապետական իշխանության օրոք Մաքսայինում, հարցնում է կոռուպցիոն դրսևորումներ եղել են, դուք ասում եք, հա, եղել են, բայց ես կապ չունեմ, սա իմ քաղաքական գնահատականն է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, լավ, ենթադրում եմ ձեր ամբողջ ֆրակցիան էս նույն բանը կասի, ում էս հարցը տան, բայց ես ուզում եմ հասկանամ։ Երբ որ դուք ասում եք, այո, եղել են արատավոր երևույթներ, ի դեպ ճիշտ եք ասում, այո, կույր էր պետք լինել չիմանալու համար, որ եղել է ալան թալան, դուք չօգտագործեցիք այդ բառը, բայց ինձ թվում է կարող է եւ օգտագործեք հետագայում, բայց ես ուզում եմ հասկանամ։ Հիմա նայում եմ ձեր ֆրակցիային, պարոն Նարեկ Կարապետյանը որդին է Կարեն Կարապետյանի, որը հիմա չի կարելի արձագանքել, որը եղել է հանրապետական խմբակցության անդամ, ասենք 2018 թվականի դրությամբ, եւ կուսակցության անդամ, եւ խորհրդի անդամ։ Պարոն Մամիկոն Ասլանյանի մասին ասեցի։ Պարոն Հարություն Մնացականյանը, եթե չեմ սխալվում, հանրապետական կուսակցության անդամ էր, հիմա չգիտեմ, անդամ ա թե չէ։ Դե պարոն Շիրազ Մանուկյանը երիտասարդ է, չգիտեմ, այն ժամանակ արդեն հասցրել էր հանրապետականի երիտև մտնել, թե չէ։ Պարոն Էդգար Ղազարյանը հանրապետական կուսակցության անդամ էր, մարզպետ, հետո դեսպան։ Հիմա ես, հարգելիներս, խնդրում եմ հանգիստ։ Հիմա ես ուզում եմ հասկանալ։ Եկել նստել ասում եք, հա, դատապարտում ենք այդ արատավոր երևույթները, բայց մենք դրա հետ կապ չունենք։ Հարգարժան պարոն Ֆարմանյան, բա ով կապ ունի։ Օրինակ, ով, ասենք ով։ Ասում եք, եղել, կամ սենց վերաձևակերպեմ հարցը սենց, որ հստակ լինի։ Ասում եք, եղել են արատավոր կոռուպցիոն երևույթներ։ Հարց համար 1. Ինչու են եղել այդ երևույթները։ Ինչի, օրինակ, ինչի է տենց եղել եւ ինչ երևույթներ։ Եւ հարց համար 2. Դուք մեղավոր չեք, պարոն Կարապետյանի հայրը մեղավոր չէր, Մամիկոն Ասլանյանը մեղավոր չէր, Էդգար Ղազարյանը ընդհանրապես վստահ չեմ, որ ինքը կարող է մեղավոր լինել ինչ-որ բանում, Շիրազ Մանուկյանն էլ շատ երիտասարդ էր, Հարություն Մնացականյանն էլ պաշտոն չէր զբաղեցնում։ Լավ, ով էր մեղավոր։ Շնորհակալ եմ հարցի, ներողություն, ներողություն։ Շնորհակալություն։ Իմ հարցը այլ խմբակցության։ Պարոն Ռուբինյան, շնորհակալություն, հստակություն մտցնեմ։ Խոսքը վերաբերում է Պետական եկամուտների կոմիտեին, քանի որ ես հանձնաժողովի նախագահի թեկնածու եմ, ես պատասխանում եմ ինձ ուղղվելիք հարցերին։ Սա վերաբերում էր ՊԵԿ-ին։ Դուք խոսեցիք ընդհանուր, որ մեր թիմակիցները նախկինում եղել են Հանրապետական կուսակցության անդամ։ Ես շատ ինձ հետաքրքիր է, օրինակ, ձեր խմբակցության անդամների մեջ չկան, որ եղել են նախկին կուսակցական, սա մեկ, հարց եմ հնչեցնում հռետորական, եւ երկրորդ, պարոն Ռուբինյան, դուք չէիք վարում նիստը, մեկ անգամ եւս հիշեցնեմ, շատ ուշադիր նայեք ձեր նախընտրական ցուցակը, նույն ՊԵԿ-ի, ես ի դեպ չեմ եղել բարձրագույն պաշտոն զբաղեցնող, ես եղել եմ գլխավոր պաշտոն զբաղեցնող անձ, հաստատ մի հոգու կամ երկու հոգու կգտնեք, ովքեր ձեզ մանրամասն կբացատրեն այդ տարիների ալան թալանի համար։ Մենք պատասխանատու չենք դրա համար։ Իսկ ինչ վերաբերում է մեր թիմակիցներին, մի հատ ամփոփեմ, ժողովուրդ ջան, երկակի ստանդարտները դրանք շատ վատ բաներ են։ Երկակի ստանդարտ, իրենք լավ գիտեն, պետք չի։ Երկակի ստանդարտները շատ վատ բան են, ժողովուրդ ջան։ Գերիներս, մի խանգարեք ձեր գործընկերոջը։ Ուրեմն երկիրը կործանման տանելու ամենակարճ ճանապարհներից մեկն են։ Երբ որ դուք հարցը հնչեցնում եք, հարգելի գործընկերներ, խորհուրդ կտամ մի հատ նայեք, դա ձեզ վերաբերում է թե չէ, նոր հարց տվեք։ Հիմա եթե ձեր խմբակցությունը մաքրե մաքուր է, խնդիր չկա, այդ հարցը տվեք։ Հիմա երբ որ դուք ասում եք Հանրապետական կուսակցության անդամ նախկին, դա ներողություն եմ խնդրում։ Պարոն Հարությունյան, մի խանգարեք։ Ներողություն եմ խնդրում եւ մի բան էլ, մի ուրեմն սենց բան ընդգծեմ շատ կարեւոր։ Ինչ է Հանրապետական կուսակցությունը, որ դուք ասում եք Հանրապետական կուսակցության անդամ, բոլորը հակապետական գործիչներ են եղել, ինչի մասին է խոսքը։ Ասենք թե մարդը եղել է Հանրապետական կուսակցության անդամ, ինչ կա դրա մեջ։ Ինչ որ հակապետական գործունեություն են իրականացրել։ Մենք ձեզ նման բան չենք ասում, չէ՞ որ ձեր խմբակցության մեջ կան նախկին, հիմա ձեր փոխվարչապետերից չկան, որ նախկին են եղել։ Եվ վերջապես մի շատ լավ առաջարկ ունեմ, պարոն Ռուբինյան։ Եկեք, եկեք, Ժորժ ջան, իմ առաջարկը ընդունեք։ Սահմանում ենք այսուհետ 2026 թվականի հունվարի 1-ին ով ծնվել է, նախկին չի։ 2026 թվականի հունվարի 1-ից առաջ բոլորը նախկին են։ Եթե առաջարկս ընդունեք, այս թեման կփակվի։ Շնորհակալ։ Լռություն, հիմա ես արձագանքում եմ, հարգելի պարոն Ֆարմանյան։ Դուք իմ հարցին ընդհանրապես չպատասխանեցիք, այսինքն մասամբ նույնիսկ չպատասխանեցիք։ Հիշեցնում եմ հարցս, իմ հարցը այն չէր, թե մենք ինչպիսին ենք, մեր մեջ ով կա, ով չկա, կարող եմ արձագանքել ձեր ասածներին, բայց ընդհանրապես դա ռելևանտ չի իմ հարցին։ Իմ հարցը հետևյալն է։ Հիմա դուք ասում եք, որ նախկինում եղել է կոռուպցիա եւ արատավոր երևույթներ։ Այո, համաձայն եմ, ունենք 100%-անոց կոնսենսուս ձեր այդ պնդման վերաբերյալ։ Հիմա հաջորդ հարցն եմ տալիս։ Ասում եմ, հարգարժան պարոն Ֆարմանյան, այդ արատավոր երևույթները ինչի կային, հարց համար 1, եւ հարց համար 2, ով էր այդ արատավոր երևույթների մեղավորը, որովհետեւ ես մասնավորեցնեմ, էլ ինչի եմ այս հարցը տալիս։ Ինչու ես նշեցի հարգարժան անձանց, որոնք կապ են ունեցել նախորդ իշխանության հետ, որովհետև հիմա դուք պնդում եք, որ դուք եկել եք, որպեսզի մեզնից լավ կառավարեք, բայց համաձայնեք, որ տրամաբանական կլինի կասկածի տակ առնել ձեր այդ պնդումը, հաշվի առնելով, որ դուք արդեն ունեք ցույց տված աշխատանք, ձեզնից շատերը, եւ հետեւաբար, եթե օրինակ պարոն Էդգար Ղազարյանի, պայմանական եմ ասում, էլի, ժամանակ ասենք Վայոց ձորում կոռուպցիա ա եղել, եթե դուք համաձայն եք։ Տրամաբանական չի լինի ասել, բայց մի վայրկյան, բա ինչի՞ է Էդգար Ղազարյանը նորից ուզում դառնալ, ասենք, չգիտեմ, Վայոց ձորի մարզպետ կամ արտգործնախարար։ Հիմա խնդրում եմ պատասխանեք, ով էր այդ կոռուպցիայի մեղավորը, ով։ Պարոն Ռուբինյան, ես փաստ եմ արձանագրում, չգիտեմ ով էր մեղավորը, բայց մի կարևոր ընդգծում։ Եթե դուք ասում եք Վայոց ձորի մարզպետ է եղել պարոն Էդգար Ղազարյանը, երկու Վայոց ձորի նախկին մարզպետ ձեր թիմում կա։ Հիմա եթե չէ, եթե հարցը դրում է այդ տեսանկյունով ենք դնում նախկին մարզպետ, նախկին քաղաքապետ, հիմա ձեր թիմում էլ կան մարդիկ, ինչի մասին ենք խոսում։ Հարց եք տալի, ով է մեղավոր եղել, ես չգիտեմ դրա մեղավորն ով է, անկեղծ չգիտեմ։ Ես մի վայրկյան, ես աշխատել եմ այդ համակարգում, ընդհանրապես պետական ծառայողները, որոնք որ աշխատում են պետական համակարգերում, դրանք պրոֆեսիոնալ մարդիկ են։ Այդ թվում նաև ես իմ աշխատած ժամանակահատվածում եղել եմ պրոֆեսիոնալ ծառայող, դասական ծառայող, եւ եթե ինձ ապօրինաբար աշխատանքից ազատած չլինեին, ես գուցե մինչև հիմա աշխատեի, չեմ թաքցնում, որովհետեւ իմ աշխատանքն է դա եղել։ Այնպես չի, որ ես քաղաքական պաշտոն եմ զբաղեցրել։ Թե ովքեր են մեղավոր, հիմա այդ ովքերը ես չեմ կարող ասել, ով կամ ովքեր։ Ովքեր այո, շատ ճիշտ նկատեցիք, գործընկերը, կատարողները մարդը պատասխանի։ Շատ լավ, շատ լավ, պարոն Ֆարմանյան, տենց էլ չպարզեցիք ով էր մեղավոր, բայց պարզելու պարզելու բոլոր լծակները դուք ունեք, մենք չունենք։ Մենք պարզում ենք, հերթով պարզելով գնում ենք։ Պարզեք, խնդիր չկա։ Ուղղակի հենց պարզում ենք, ասում ենք, ես լծակների չեմ տիրապետում, պարոն Ռուբինյան, լծակների չեմ տիրապետում։ Հաջորդ հարցը։